Ռադիո Ստարզի հարգելի ունգընչիրներ եւ ագնչիրներ, հայաստեր հայդակրի հյուրներ, դաղանտաշած երկիջ Հայկ Սարգսյան։ Ես դարձա ճանապարհ, մի աշխարհս ինձ համար ինքերի։ Կերնակի դեվիլ հարցազրույցին Ռադիո Ստարզեն եւ Ռադիո Ստարզի ծիմադեդրեն 27 հունիս 17-ին։ Ատնացայս կոկի երջանիկ դեմ աշխարհի։ Հարցազրույցը կսկսի գեսորը 7 ժամը 1-ին Լոս Անջելեսի ժամով եւ երեգոյան ժամը 12-ին Հայաստանի ժամով։ Արևս էս գիշեր, ծովնամ էս հուշեր, ասերի հետաթում, ասենք իրենց սիրում։ Հայկ Սարգսյանը պիտի խոսի երգի պետական թատրոնի ուսման մասին, իր երկերու բոլոր ստեղծագործություններու մասին, ինչպես նաև իր ունեցած հաջող շրջակայություններու և հաջողություններու մասին։ Կյանքս փոխվեց քեզանով, որս լծվեց քո շնչով։ Հարցազրույցը գբարե հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը։ Ես հոգիս ստացված քո սիրով հիմա ապրում եմ ու շնչում։ Արկելի ունգընչիրներ եւ ագընչիրներ, սիրով կսպասենք ձեր բոլորի մասնակցության հետևելու համար դաղանտաշած երգիչ Հայկ Սարգսյանի հարցազրույցը 27 հունիս 17-ին։ Միթե այսքան կարճերը ճամփա եկաղոտեն իրար համար։ Radio Stars. Radio Stars-ի հարգելի ունգընչիրներ եւ ագընչիրներ, ահա վասիկ ժամը 1:05 կանցնի գեսորվա Radio Stars-ի ստուդիոյի ներս։ Գիտեմ թե անամպեր գսպասեք, որպեսի միանա մեզի դաղանտաշատ երգիչ Հայկ Սարգսյանը, որ այսօրվա հայդակրիս հյուրն է։ Ունինք շատ խոսելիքներ, շատ պատմելիքներ, ինք տեղեկությամբ պիտի փոխանցե մեզի շատ մը, ինչ որ չեք գիտեր իր մասին, այս պիտի բացակայի մի քանի գարչ ռոբեներ, ապա կվերադառնանք երգուքս, չհերանաք, անպայման սպասեցեք մեզի։ Լսենք կավորի երգը Հայկ Սարգսյանի մեկնաբանությամբ, ապա կբացակայեմ և կվերադառնամ հյուրիս հետը։ Հայ աստղեր հայդակիրը Radio Stars. Ջան, քեֆ արեք, հայության միան ուրախություն եւ քեֆ կվայել է։ Ամամի դե հյուրս, այդ պատճառով երկած եք ավոր երկը։ Վերոջախում ես որդավորա, ուք ես նման կավոր ունի, կյանքը պիտի միշտ վայելի, կավորում ենք աշխարը չունի, ես որը պիտի լավ քեֆ անենք, ես որից էլ մի հուշ թողնենք, այս աշխարից ինչ պիտի տանենք, ոգես նման կավոր ունի, կյանքը պիտի միշտ վայելի, կավորում ենք աշխարը չունի, ես որը պիտի լավ քեֆ անենք, ես որից էլ մի հուշ թողնենք, այս աշխարից ինչ պիտի տանենք, այս աշխարից ինչ պիտի տանենք։ Հեղեցիկ պարերով երկ մնետ է իրագանությունն է։ Սրդակին պարևներով վատարձյալ ձեր հետնեմ և գնդարաչեմ ձեզ հարկելի Radio Stars-ի ունգընչիրներ և ագընչիրներ։ Այսօր եվս ունիմ արվեստակետ երկիչ հյուր մզրուցելու իր արվեստի դարած այլևայլ հաճող գործերու միջոցառման ընդմեջեն։ Ձմվել և մեծացել է հայրենիքում, ուր ուսանել է երգի պետական թատրոն, գիտնալով համտերց թե կոնսերվատորիա հաճախած չէ, բայց մանգուց ունեցած սերը երգի և երաժշտության համտեպ կաչալերած է զինք երգել աստվածադուր ձայնով
և ցիրկով։ Դարիներու ընթացքում պատրաստել, երգել և թողարգել է 4 սայներիզներ հարուստ երգերով և քնահատելի ցայնով։ Այժմ գհյուրընկալեմ հայրենի սիրված դաղանդաշատ երգիչ Հայկ Սարգսյան, բարի երեկոցեզի, բարի եկածեք Ռադիո Ստարզեն և հայ աստղեր Հայդակրեն։ Բարի երեկոցեզ, Ստեսի ջան, շատ շնորհակալություն եմ նախ հայտնում, որ ինձ հյուրընկալել եք ձեր այս գեղեցիկ հաղորդմանը, ռադիո հաղորդմանը։ Ուզում եմ ողջունեմ մեր բոլոր դիտողներին, այժմ ովքեր մեզ դիտում են, ուզում եմ ողջունեմ բոլորին, մաղթեմ այսօր լավ օր, բարի ժամանց մեզ, հետաքրքիր օր ենք ունենալու, շատ գեղեցիկ օր։ Ես ալ տարսյալ շնորհակալություն պիտի հայտնեմ, թե դուք ընդունած եք իմ հրավերս, միշտ բարի եկածեք, ձեզի վես տաղանդաշատ երգիչը, որ ունի աստվածադուր շատ ցիրքեր, այսօր դեղեցությամբ պիտի խոսինք և պիտի խնդրեի դուք ամեն հարցումի դեղեցությամբ պատասխանեք, որովհետև արդեն անամփեր կսպասեն մեր ունգնդիր և ագնդիրները այդքան նամակներ կան ձեզ համար, թե հայտակրի ընթացքին, երբ դադարմը առնենք, երգը ունգնդրելով նույն ժամանակ այդ գեղեցիկ մեր հարգելի հետևողներուն նամակ մակներ պետք է անպայման ցեզի կարդամ և փոխանցեմ։ Շատ բարի, շնորհակալություն Թարսյալ, սկսելով ձեր ունեցած անմոռանալի օրերի մասին, որ պիտի խոսինք, ունեցել եք փոքր դարիքեն ձեր երաժշտության հանդեպ սերմը, ինչպես անդրադարձաք այդ սերը, ինչ պատահեցավ կամ ուր էիք, եթե ովևէ մեկ այդ դարբեր անց անդրադարձուց ցեզի, արդյոք ինչպես եղավ այդ ձեր փոքր դարիքին հետաքրքրությունը սերը երաժշտության հանդեպ։ Երևի ինչքան որ հիշում եմ, իմ հիշողություններում կան, երևի 10 տարեկանից սկսել եմ երգել, ավելի վաղ հիշում եմ, որ փոքր երեխաները ազյալի տակ պարկում ու երգում են, այդ էից սենց միշտ հիշում եմ, որ այդ երգը տենց սկսեցի երգել, միշտ տունը ասում են, կամ պիտի երաժիշտ նվագող դառնաս, կամ երգիչ, այդպես որոշեցի, որ արդեն հենց այդ տարիքում սկսել եմ երգեր գրել, փոքր տարիքից սկսել եմ երգեր գրել, արդեն որ դարձա մոտավոր 14 տարեկան, այդ տարիքից արդեն հաճախեցի երգիպետական թատրոն, մի խոսքով իմ մեջ ավելի շատ տաղանդը եղել է երգրելու մեջ սկզբից, միշտ երգեր եմ գրել, ու հետո սկսեցի արդեն իմ գրած երգերը ժողովրդին դատին հանձնել, ինձ թվում է ստացվեց։ Վստահ թե քիչ հետ կպիտի խոսինք այդ ուսման բաժնի և նամանավանդ երգ կրել և հորինելու մասին, որ այսօր ցիրկ մնե, ինչպես թե էսի աստված կուտա այդ ցիրկը և անց մնե ինք աշխատելով իր այդ ցիրկի վրա գրնա հարաջ թիմիլ և բարելավիլ կյանքում։ Փոքր դարիքում ոչ թե միան դուք ունեիք երաժշտության հանդեպ համագրանք, այլ ունեիք երաժշտական կորձիքների բարի այլ դարբեր ցիրկեր, ինչ է այդ բարի և կորձիքների հետ գաբ ունեցող ցիրկը, արդյոք աշխատած եք այդ ցիրկերու վրա, բարախումբերու միացած եք կամ կորձիքներ այլ տարբեր նվակած եք, սովորել եք։ Կորձիքներ չեմ սովորել, բայց որպես սիրուղական նվագում եմ, դհոլ եմ նվագում, մեկ-մեկ իմ փոքր միջնեկ աղջիկս դհոլ է նվագում, քիչ հետ կխոսի, ինքը ավելի լավ է նվագում, ես արդեն ենձև չեմ կարում նվագել, բայց ինքը արդեն ավելի լավ է նվագում, գործիքներից սիրել եմ դաշնամուր նվագել, բայց երևի ավելի ճիշտ կլինի մենակ երգեր են, որտեվ ասում է ամեն մարդ իրա սիրած գործով պիտի զբաղվի, եթե ինձ մոտ ստացվում է երգ գրելը, ավելի լավ այդ գործան են, երգը գրեն։ Այո, ամեն անց այն ինչ որ կսիրի, այդ մեկի հետև, այո, այո, կիչև պիտի խոսինք ձեր տուստրի ունեցած ցիրկին մասին վստա, որովհետև բաբան պիտի երգե, իսկ աղջիկնալ պիտի նվակ է, ըստ երևույթին այդպես է, ուրեմն, այո, հրամեցեք։ Հիմա տանը, որ մեկ-մեկ նվագում ասմա պապա երգի, ես նվագեմ,
Մեկ երգում եմ։ Ինչ հաջելի այդպես, քիչ հետ կվստահ տեղեկությամբ պիտի խոսինք, որովհետև ունիք շատ սիրուն ընտանիք, շատ սիրուն դիգին և երեք գեղեցիկ թակուհիներ, երեք գեղեցիկ կփոքրիկ աղջիկներ, որ քիչ հետ կան շուշ, եթե արկելք մչունիք, այսպես պիտի խոսինք իրենց ունեցած ցիրկի մասին, այդ ընտանիքի մասին, երգերում մասին, շատ նյութեր ունենք խոսելիք այսօր, բայց եթե պիտի վերադառնանք ուսման, որ դուք հաճախել եւ ուսանել եք երկի պետական թատրոն, ինչ սովորել եք ճիշտ, ինչ էր մասնակցությունը։ Երկի պետական թատրոն 2002 թվականին եմ հաճախել, 1 տարի հետո արդեն ժամանակներ ծառայության գնալու բանակ։ Այո։ Գնացի ծառայության, եկա շարունակեցի, չգիտեմ, իմ համար երկի պետականում ես շատ բան եմ սովորել, կարելի ասել ամեն օր հիշում եմ իմ այդ ամեն գնալը, այն որ դասակուններին հիշում եմ, ճիշտ մեկ-մեկ հիմա տենում եմ արդեն երկելուց, նույն բեմում երգում ենք, իրանք էլ են գալի երգում, ես էլ եմ ուրախանում եմ, որ իրանց տված դասերից ես կարողացել եմ այսօր հայտնվեմ նույն բեմում, որտեղ իրանք են։ Ինչներ հետաքրքրական այդ երգի պետական թատրոնի, թե ձեզի կրավեց և ուզեցիք ուսանել և հաճախել երգի պետական թատրոն։ Այդ տարիների ընթացքում միակ տեղը, որ կար հիմնականում բոլորը գնում են, երգի պետական թատրոնն էր Հայաստանում։ Ճիշտ է, կոնսերվատորիան երկի պետական թատրոնից հետո պետք է հաճախենք, բայց հետո իմ ոճը արդեն մի քիչ որ սկսեցի ես արդեն երգեր գրել, էլ չհաճախեցի կոնսերվատորիա, չգիտեմ ճիշտ եմ արել թե սխալ, բայց այդպես ստացվեց։ Եթե հաճախած չեք և այսպես շատ քեղեցիկ բարձր ոճով երգեք և քեղեցիկ ձայն ունեք, եթե հաճախել եք ինչ պիտի լինի, բայց ձեր կարծիքով Հայկ Սարգսյան այսօր, ձեր կարծիքն է, որ կհարցնեմ անշուշտ, կոնսերվատորիա հաճախելը որքան կարևոր է լավ երգեր գիտնելու համար և լավ երգելու համար, գիտեք տեխնիկային բաժիններ կա։ Հաստատ պետք է հաճախել, ես որ չեմ գնացել, չգիտեմ, բայց ինձ թվում է, որ գնայ, հաստատ ավելի շատ բան կսովորեի, շատ բան կիմանայի, բայց իմ համար երգը ամենակարևորը, մարդ պիտի երգիրա հոգուս դուրս գա, կարողանա, չգիտեմ, ինչ-որ չափով կարողանա իր գրած երգը հասցնի հանդիսատեսին, մարդկանց, մի քիչ ես ուրիշ ձև եմ մտածում, բայց պարզ է, մասնագիտական առումով պետք է սովորել, բայց ես գտնում եմ, որ իմ տարբերակում, իմ ոճի մեջ, որ ես երգերը գրում երգում եմ, ավելի շատ մտածում եմ, որ կարողանաս մարդկանց սրտին հասցնես քո երգը։ Այո, ասկացումով։ Մասնագիտական մի քիչ եմ սովորել, բայց ինձ մոտ ստացվում է գրելը, երգելը, մարդկանց հոգուն հասցնելը երգը, ինչքան որ կարողանում եմ, դեր կյանքը առջևում է, շատ երգեր կգրեմ, կերգեմ, չգիտեմ 5 տարի հետո, 10 տարի հետո ինչ երգեր կծնվեն, բայց աշխատում եմ ամեն օր, որ ավելի ու ավելի կարողանամ ես ինքս իմ մեջ կատարելա գործվեմ։ Գասկացություն ենք, թե այդ մեկը պիտի բադահի, որովհետև մինչև ցարտ ունիք շատ հաջող երգեր և ալբոմներ, որ քիչ հետ կդարձյալ դեղեկությամբ պիտի խոսինք, ամեն բան այսօր դեղեկությամբ պիտի խոսինք, եթե փոքր դարիքին այսպես վերադառնանք հիշատակելի օրերից, որ դուք ունեցած եք հայրենիքում, ուր որ ձնվել և մեծացել եք, արդյոք բադահած, եթե այսպես ընտանեկան հավաքույտներու գսեին, Հայկ Սարգսյան, ամինչապես կսպասենք, պետք է կոնե երգեի կամ պետք է այսպես մտնոլորտ մը, ուրախ մտնոլորտ մը ստեղծեիք, այդպես բաներ բադահած է, և եթե այո, կաչալերած են ձեզի, որպեսի դուք այս երգարվեստի աշխարհին ներս մուտք գործեք։ Շատ դեպքեր են եղել, հենց առիթների վաղ գնում ենք, առաջին մի ժամը հենց անցնում էր, Հայկ մի հատ երգի, արդեն սովորություն էր, պիտի ուրախացնեի, որ ասում է, առիթ գնում ենք, պիտի ով ինչ կարում է, մեկը պարելով ա ուրախացնում, մեկը երգելով, մեկը
իրավ չարությունով։ Այդ մեգան բայման փոքր դարեկին չարությունները կան։ Ուրեմն բայց համար ավելի շատ փոքր տարիքում դա միջև բանակ ծառայության գնալը իմ մոտ տպավորված այն, որ այն վաղը մեր չասներում բանակում, այսպես ասեմ, ավելի պարզ, այն վաղ միջև իմ ծառայության գնալը չասներում համերգներ էր կազմակերպվում, այստեղ կար հայ համերգ կազմակերպություն, իրանք իրանց հետ ինձ տանում էին համերգների զինվորների համար, որ երգեինք։ Իմ ավելի շատ էտ ա տպավորվել, ավելի շատ ճիշտ առանց գումար էին գնում, բայց հաճիքով էին գնում, սպասում էինք, թե երբ այդ օրը գալու, որ գնանք։ Շատ համարյա երևի բոլոր զորամասներում եղել եմ, էլի երգել եմ զինվորների համար։ Այո, ցավոք սրտի հիմա տվյալ զորամասերը չկան, բայց հույսով ենք, որ անպայման նորից մենք եթե չերգենք, մեր սերունդը անպայման երգելու է այնտեղ։ Այո, ունիք շատ գեղեցիկ երգեր, նամանավանդ զինվորների նվիրված, որ արդեն ձեր YouTube ալիքում տեղադրված են այդ երգը, ես որ հետևեցա, այսպես շատ աստեցական էր, այսինքն լսելով անկարելի թե գրնանք զսպել, անպայման այդ արցունքը մեր թեմքից պիտի լա, որովհետև երբ կլսենք, ամինչապես այսպես կկլդորվի այդ արցունքները, Աստված միշտ ձեր սրտին համեմատ տա եւ իրենց թեր ռազմիկները, որ այսպես անպայման ներկա են սահմաններից, իրենց ուժ կարողություն, իսկ անթիաշխարհքացողներուն Աստված իրենց հոգիները լուսավորի։ Հայտնի է, թե այս հայկական սկացումը դուք շատ բարձր ունեք, արդյոք պատահած է, թե հանդիպումներ ունեցած եք զինվորների հետ, խոսած եք, լա ողջ, լա թե այն ժամանակ ողջ էին և անթիաշխարհքացած են այսօր, պատահած է, թե քետնի վրա դուք ներկա եղած եք և իրենց հետ հանդիպումներ ունեցած եք, խոսած են և իրենք պատմած են ինչ դժվարություններ կունենան, և շնորհակալություն հայտնած եմ, որպեսզի դուք այդպիսի երգեր ալ մեկնաբանացեք։ Շատ շատ եղել են առիթներ, որ հանդիպել եմ, խոսել եմ, հենց այդ հանդիպումները, թեկուզ իմ, դե ես սկզբից ճիշտ ասացի, ես ծնունդով հենց Արցախից եմ, այնտեղ եմ ծնվել ու շատ հպարտ եմ ու այնտեղից եմ, ես իրանց հետ հենց այդ խոսալուց, հենց այնտեղից լինելով, ավելի շատ հետաքրքրվելով այդ երգերը կարողացել եմ գրել, իրանց հետ իմ բարեկամները, իմ եղբայրները այնտեղ են եղել, ու իրանց այդ ամեն մի խոսալուց, ամեն մի նախադասությունից իմ մեջ երկացանվել։ Անգամ դաժե տարիքով մարդիկ են եղել, ինչ-որ միատ կենաց են ասել, կենացի մեջ միատ նախադասություն են ասել, հենց այդ պահին իմ մեջ երկացանվել, սեղանից դուրս եմ եկել, մի անգամից զապիս եմ արել հեռախոսի մեջ այդ տողը, որ գիտեմ հենց այդ տողի հիման վրա ես երգ եմ կարողանալու գրեմ զինվորների մասին ու ստացվելա։ Իսկական դաղանդավոր արվեստակետ երգիչմը ցեզի նման գլա, թե սկացումով է, որ ամինչապես այդ դաղերը գշարադրեք և սկացումով է, որ դուք կներգայացնեք։ Կսեն, թե շատ կարևոր է այսօր երգիչմը իր սկացումը հասցնե իր ժողովուրդին, իր երկրպագուներուն, եթե սկացումը չգա, ինք չսկաց, այսինքն երգիչը, վստահ թե ոևէ մեկտեղ եթե երգեք լատահլիջում, դուք ամբիոնից եք, կամ ոևէ մեկ ալ խրախճանքի եք, ելույթի եք, վստահ թե եթե դուք չսկացիք այդ երգը, ժողովուրդը պիտի չսկա։ Շիտակ եթե այդպես սկսեն միշտ, նախ պետք է ինք անձը երգիչը սկա, ապա երգե։ Շատ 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 ճիշտ եք ասում, ես միշտ երևի տասնը քանի տարի արդեն երգում եմ, բայց այս տարի երկու հատ երգ եմ, ուրիշի երգերից եմ երգում, մի ձևի անսովորա, բայց էլի ես երգեցի, դարավ իմ ոճով այդ երգը, ես իմ ձևով երգեցի, չկարողացա ոնց որ գրված էր, նույն ձև կատարեմ երգը, ու միտեղ ես իմ մեջ ուրախանում եմ, որ այդպես է իմոտ, որովհետև էլի համոզվեցի, որ մեկ ես ինչքան էլ ուրիշի երգը վերցնեմ երգեմ, մեկ ես էլի իմ ձևով եմ երգելու, իմ ոչն եմ դնելու այդ երգի մեջ, ու ավելի շատ եմ սիրում այդ երգը արդեն, կարողացած ես վերցնեմ երգը զուտ այն բարերի համար, որ ինձ դուր ա եկել, բայց կարողանում եմ իմ մեջի երաժշտությունը դնեմ, իմ ձևով այդ երաժշտությունը երգեմ արդեն,
չգիտեմ, իմ մեջ ավելի շատ գնահատում եմ իմ ընկերների մեջ կամ ընդհանուր երկիշների մեջ գնահատում եմ այն, որ կարողանան թեկուզ մեկ երկ ամեն մի երկիշ գոնե իր կյանքի ընթացքում պետք է գոնե մի երկ գրի։ Կապ չունի, կան երկիշներ, որ շատ լավ կատարում են ուրիշի գրած երգեր, բայց գոնե ամեն երկիշ պիտի գոնե իր կյանքում մի հատ երկ իր համար գրի։ Այդպես եմ մտածում։ Եթե ցիրկ ունին, ինչու՞ չէ։ Շատ կարևոր նախատասություն մա ասեցիք, թե այս տարի երկու երգեր ուրիշ երգիչի երգն է, որ երգեցի։ Դուք ասեցիք, թե երբ կխոսեինք միասնապար, եթե ես պիտի երգեմ, երգեմ մի մեծ վարպետ հանկության Արամ Ասատրյանի երգերը։ Ինչու՞, ինչու այլ տարբեր երգիչներ ալ կան, լեգենդներ կան, այսինքն բավական երգիչներ ունինք մենք այսօր հանրաճանոթ, ինչու՞ դուք զադեցիք Արամ Ասատրյանի երգերը միամ մեկնաբանել և ինչ պատճառ կա։ Երևի թե մենակ ես չեմ, որ այդպես եմ մտածում, շատ-շատ մարդիկ են մտածում, որ մեր Գուսան Արամ Ասատրյանի երգերը իր հոգուց են եկել երգերը, թեկուզ կարող է իր համար գրել են մի քանի երգ, բայց ինքը կատարել է այնպես, որ իր որպես իր սեփական երգ, այդպես է ներկայացրել ժողովրդին, ու մենք այդպես ընդունել ենք։ Չգիտեմ, ինձ համար Արամ Ասատրյանը միակ երգիչներից է, կան երգիչներ էլի, անունները չասեմ, բայց միակ երգիչն է, որ կարող ես անդադար լսել, չհոգնել իր երգից։ Փորձած եք նաև այլ տարբեր երգիչներու երգեր մեկնաբանել, ոչ արձանագրել կամ ասենք ժողովրդի առջև չերգել, դուք ցեզի այսպես ստուդիոն ներկա գտնվելով, փորձած եք արդյոք տարբեր երգիչների երգերը սորվիլ կամ երգել, կբավարարվիք միայն ասենք Գուսան Արամ Ասատրյանի երգերով։ Դե տանը, որ հավաքույտներ լինում է ընկերական շրջապատում, ամեն երգել երգում ենք, ամեն ինչ էլ երգում ենք, բայց հիմնականում, որ ներկայացնում եմ առիթներին, մասնակցում եմ կամ համերգներին, երգում եմ Արամ Ասատրյանի երգերից, իմ երգերից, այս վերջին երգերից մի քանի երգ ճիշտ է, կան, որ քովեր տարբերակով արել եմ մեր Թաթա Սիմոնյանի երգերից, մեկ էլ ամերիկային բնակվող Սակո, ազգանունը չեմ հիշում, այս մեղեդին սիրո համար, լսած կլինեք այդ երգը։ Այո, այդ երգն եմ քովեր արել այս վերջերս, բայց դեռ չեմ հանձնել դատին, մի քանի շտկումներ կանենք դոր։ Վստահ թե շատ քեղեցիկ երգը պիտի պատրաստվի։ Ես ոս արիտի պիտի օգտագործեմ, որպեսի բարևներս ուղարկեմ հանկության Արամ Ասատրյանի զավկին, որ հայտակրիս հյուրի եղած էր երգիչ, դաղանդաշատ, ինքնալ դաղանդաշատ երգիչ է Տիգրան Ասատրյան, և իրենց աչքը լույս դարձյալ դադիկ դառնալու համար ունեցան Թորնիկը, աչքերնին լույս, և գշնավորեմ հայրերի տոնը։ Անցնելով դարձյալ հարցումներին, դարիներով Հայկ Սարգսյան, դուք երգել եք ոևէ մեկ, ինչպես ասիք, ելույթներու հավանապար, բայց որոշել եք պրոֆեսիոնալ ձևով երգել, և այդ մեկը պատահած է 2020 թիվին։ Իմի չայլոց, արդյոք այդ ընտանեկան մթնոլորտը չենք խոսեր, ելույթներ կամ խրախճանքներ կամ շրջակայություններ ունեցած եք։ Շատ-շատ եմ ունեցել շրջակայություններ, ինչու եմ ասում պրոֆեսիոնալ հենց այդ տարիներին, որ նոր կարողացել եմ այդ տարիներին տեսահոլով նկարահանել, ինձ արդեն հրավիրել են Եվրոպայից, Ռուսաստանից, կանչել են, որ իրենց առիթները երգեն, ու համերգներին եմ գնացել, ես առաջին համերգը, որ գնացել եմ, կարելի ասել անվճար եմ գնացել, շատ է ուրախացել, որ կանչել էին, ու միշտ ես էլ իմ ընկերներին խորհուրդ եմ տալի, ասում եմ, թեկուզ որ չեք գնացել արտերկիրման, ասում ավելավա հենց այդ առաջի առիթը, որ ընձեռում է, կանչում են, ավելավա գումարը կարևոր չի, գնացեք, հաստատ, որ ասում է, այդտեղից ձեր գործը ավելի կծաղկի, ավելի շատ մարդիկ ձեզ կտեսնեն, նույն ձև ես եմ արել, ու այսօր փառք ասում, որ ամեն տեղից էլ կանչում եմ, գնում եմ,
Եվրոպա, Ռուսաստան։ Այո, այսինչ խելացի մտածում, որովհետև ամեն բան փողով չէ, ամեն բան գումարով վճարվելով չէ, այլ պետք է սիրվի անձը, դուք որքան սիրված եք, թե հրավիրված եք եւ դուք ծրիապար, ովև մեկ գումար բահանջելով չէ, որ երկած եք, բայց այսօր որ արդեն պրոֆեսիոնալ երկիչ դարձած եք, այս մեկը ձեր կորզն է, ձեր ասպարեզն է, վստահ պետք է երենգալ, նկատի առնեմ, բայց եթե պատահի թե այսպես, ասենք ովև մեկ միութենական ելույթ մգա եւ ցեզի հրավիրեցին անվճար է, գնդունիկ, կամ գսեք այս իմ կորձս է, այլևս պետք է վճարվիմ։ Չէ, անպայման կընդունեն, դեռ այդպես, այսպես եղել են, շատ առիթներ են եղել այդպես, մասնակցել են, իմ համար անակնկալ չի դա, միշտ էլ կանչել են, գնացել են, ճիշտ է, ես ոչ մեկի չեմ ասել, որ այդպես եմ գնացել, բայց գնացել են, անգամ առիթներ են եղել, որ կանչել են այն գումարով, ինչով որ ես գնում եմ, ինձ ամենացածր գինն են ասել, ասել եմ կներեք, բայց չեմ կարա գամ, բայց այդ ինչի համար եմ ասել, զուտ այն բանի համար, որ ես իրանց անակնկալ անեմ, անվճար գնամ, եթե զգացել եմ այդ մարդը պիտի գումար չունի, այդ գումար ունի, ավել լավ այդ գումարը իր համար մեծ գումար է, մեծ իմ մի քիչ չգիտեմ կոպիտ կհնչի, բայց իմ համար էդի փոքր գումար է, իր համար մեծ գումար է, որ ինձ կարողանում է այդքանը տա, ես ասել եմ չեմ կարում գամ, բայց իմ ասել եմ տեղը որտեղ է, ես գնացել անակնկալ եմ արել, չգիտեմ, այդպես բաներից ավելի շատ ոգևորում ես, որ կարողանում ես մարդկանց ինչ-որ չափով ուրախացնես, ու մարդիկ էլ այդ ուրախությունը արտահայտելով քեզ ավելի շատ ուժ են տալի, որ դու կարողանաս մի սուրը գա սկսես ստեղծագործել։ Այո, շատ առողջ մտածում է, երբ ուրախություն կբացառենք, աստվածալ ինք մեզի ուրախություն կբարգևե, այդ մեգեն ես շատ վստահ եմ, համոզված եմ, աստվածեզի միշտ այդպես ուրախ պահե, որպեսի դուք կհացնեք և ուրախացնեք հայասկը, որ պետք ունին ձեզի նման երկիչներ, դաղանդավոր և նվիրված իր հայասկին համար, մեր արցախցի երկիչը։ Նախքան շարունակելը, թույլ տվեք կարգ մնամակներ գարտամ, որովհետև արդեն բարգանալու սկսած են մեր ունգընցիրները, թե ինչու չեմ գարտար իրենց նամակը Հայկ Սարգսյանի համար։ Ուրեմն նախ սկսիմ, թե շատ առողջ կմտածի, ապրես կսե Արևահատ Մուսախանյան Հայկ Սարգսյան այս լավ կորձեր կատարելու համար, ինչպես նաև բադվապեր մարդիկ են Արամասատարյանի ընտանիքի անդամները, ամենակարևորը հայրենասեր բարեհոգի հպարտ մարդիկ են գսեն, շիտակ է, բարի եկած է դաղանդավոր երգիչ Հայկ Սարգսյանը, ուրախ ենք ալավելի լավ ծանոթանալու համար, դեռ շատ պիտի ծանոթանաք, սպասեցեք, հայտակրին սկսվենք դեռ, բարի կալուստ դաղանդաշատ Հայկ Սարգսյանի, մենք հպարտ ենք այսպես արցախցի երգիչը ունենալով, ինչպես նաև ես շատ կեղեցիկ անոմը գարտացի Միմի Սարգսյան, քիչ էլ պիտի ասենք ով է, ուրեմն հարսանիքները առանց բարելու չլար, օքեյ, այո, Մուսան երբ գալիս է բահը, չպետք է բաց թողնել, եթե թուղթ քրիչ չգա, հեռախոսում ցայնակրվիր, հետո գլսեք, գշարունակեք կսե Փանաստեղծուի Հասմիկ Գրիգորյանը, մեր Գյումրիցի Փանաստեղծուհին է, որ արդեն Գյումրի են գհետևի, ինչպես նաև ջան Հայկ Սարգսյան ջան, այդ որքան քեղեցիկ խոսքեր է, որ գփոխանցեք, շնորհակալություն, բարևներ Ավստրալիայից, Հայկ Սարգսյան, այս հարցումը ես պիտի փոխանցեի, բայց վնաս չունի, ասեմ, արդյոք զուգերքների բարակային, որով հետև ձեր նախընտրածը այսօր ողջ չէ, որու գնախնդրեք, հավանաբար Հանկությալ Արամասադարյանի համար, թե ողջ չէ գսեն, եթե զուգերքը պիտի ներկայացնեք, որ մեկ երկիչը գնախնդրեք, միանշանակ Արամասադարյան, ուրեմն զուգեք պիտի չներկայացնեք, այդ է պատասխանը,
հարցումն է, թե եթե դու քերք մի դարձանաք ռեկ, ցերնախնդրած անցը գսեն անտի աշխարհը Արամասադրյան, եթե այսօր դու քերք մի դի ներգայացնեք, հարցումը այդպես է, թե որ մեկ երկիչ գնախնդրեք, որովհետեւ միասնապարի երկեք եւ արցանաք ռեկ դու քերքը։ Զուգերքեր շատ ունեմ ու ծրագրումներ շատ ունեմ զուգերքեր, բայց եթե հարցը ճիշտ հասկացա, եթե նոր միջանցանակ ռեկ ունենալ, միանշանակ Արամասադրյանի հետ կուզենայի ունենայի, բայց հիմա ավելի շատ զուգերքեր իմ ընկերների հետ եմ երգում։ Այո, կարող այև անծանոթ մարդին ասի, բարի մարդ լինի, ես իր հետ զույգերք երգեմ, կապ չունի, ինքը տվյալներ ունի կամ չունի, ես կերգեմ այդ մարդու հետ։ Կկաչալերեք, որովհետև հավանաբար, ինչպես տեսիք, տվյալները եթե ունի, բայց փորձառությունը հավանաբար չունի, դուք կգրնաք օգնել եւ միասնապար զուգերքը կարցանաք ռվի։ Հոյագապ, հոյագապ, շարունակեմ, Օ ջան, մեր սիրելի Հայկ Սարգսյան երկիչը այնքան հբարձենք քեզանով, քեզանից ներողություն։ Ճիշտ է, որ սկում է երկիչը ավելի է սիրվում ժողովրդի կողմից, արդեն որդուք համամիտ էիք։ Բարևներ եւ բարիեկացե, հարգելի երկիչ Հայկ Սարգսյանը, հետևում եմ Ֆրանսայից, բարիեկացեք։ Ես համանել եմ ձեր երկերը, ուզում եմ լսենք երազանք երկը, եթե կարելի է, սիրելի Ստեյսի ջան, այսինքն գենտանի կերպով երկե հասմիկ կամ երազանքը մենք հրամցնենք, ունինք երկեր շատ պիտի լսենք քիչ հետքը, ինչպես նաև շատ են գործեմ հասնի լավ երկ, շատ լավ երկեր ունի Հայկ Սարգսյանը, հայրենասիրական գսե արևահատը, որ գասկած չունինք այդ մեկը, այդքան քեղեցիկ եւ խելացի ծևով է, որ կպատասխանե իսկապես, թե հայ ասկի հպարտությունն է Հայկ Սարգսյանը։ Շատ շնորհակալություն ես։ Աստված քեզ բահապան Հայկ ջան, գներեք եթե անունները չեմ գարթար, ասմեգը Սվետայի Գողմեներ, ուրեմն կոնսերվատորիայում սովորելը տան չի, ամեն մարդու պան չի, ինչպես բժշկա գանում սովորելը անցը պիտի սեր ունենա եւ լինի նպատակասլաց, իմ գարձիքով գսե արևահատը, որտուք արդեն քիչ առաջ բացատրեցիք այդ մեկը։ Հայկ ջան, կես բարի եթեր, ճիգար ախպերը սկսե Դատև Համբարձումյանը, ինչպես նաև բարի եկածի արվեստակեց երկիչ Հայկ Սարգսյան, հարադև վերել կմախտեմ, աբա մի քանի նամակներ եւս աբա պիտի շարունակենք, բարև Ստեյսի գսե հարկելի քույրս, Արժանտինեն Քևորք Մարկարյանը, ինչպես նաև բարի եկացե հայա երկիչ Հայկ Սարգսյանը, ունինք դարձյալ վերջին նամակը գարթանք, բարև մեր սիրելի եւ վարվրուն Ստեյսի, շնորհակալություն, ինչպես նաև վարձկերնիդ կդար այս օրվան հայտակրին բարի եկերե սիրելի հյուրերնիս Հայկ Սարգսյանը եւ Ստարզի ունգընթերներուն բարի վայելում, եւ խոստանամ, թե նամակները շատ են, վերջինը Աննա Ավակյանի կողմի հարցում մնե, ինչպիսի ոճի երգեր է քրում ժողովրդական, հայրենասիրական, թե սիրո մասին, Աննա Ավակյանի կողմեն է հարցումը։ Ավելի շատ սիրո մասին երգեր են գրում, զինվորական երգեր։ Շատ լավ, ուրեմն հավասիկ հասավ պատասխանը։ Ուրեմն նախքան դատարմ առնել արևս երկը ունգընթրելով, պիտի շարունակենք այդ նյութը, որը սկսած էինք այդ պրոֆեսիոնալ երգելու որոշումը, որ արիք 2020 թվականին, այսինքն այդ կե տարիներ առաջ դուք պեմեր բարձրացաք եւ չորչակայություններ ունեցաք, այդ ինչ որ դուք քիչ առաջ պատասխանեցիք, արդյոք պրոֆեսիոնալ ձևով երգելու որոշումը բավական փորձառություն ունենալեն յետ կնե, այսինքն դուք վստահեք, թե այդ փորձառությունը ունի կրնակ պեմ բարձրանալ եւ բարձր ոճով ամեն ձևով հաջող ձևով երգեր ներկայացնել, կամ ուրիշ պատճառ մգա, թե դուք 2020-ին սույն որոշումը առածեք։ Իմ կարծիքով
ոնց ասեմ, որ ավելի ճիշտ հասկանամ, պրոֆեսիոնալ ասելով, մարդը միջև իր կյանքի վերջ միշտ սովորում է։ Այո։ Ես մտածում եմ, որ եթե մարդ համարի, որ ինքը արդեն պրոֆեսիոնալ բեմ է բարձրանում, պրոֆեսիոնալ երգում է, պրոֆեսիոնալ գրում է, ինձ թվում է իր մոտ արդեն ամեն ինչ ավարտվել է հենց այդ պահին, բայց ես մտածում եմ, որ երգն էս բանա, որ եթե կարողանում ես ներկայացնել ճիշտ, այդ արդեն պիտի ժողովուրդ հասի, նորմալ է, լավ է, վсё, բայց որ ինչ մնում է շատ պրոֆեսիոնալի մասին է խոսքը, այդ մտածում եմ արդեն պիտի ուրիշներ ասեմ, ես չեմ կարող ասեմ հենց այդ վաղ, բայց որ բեմ են բարձրացել, ինձ հրավիրել են համերգների տարբեր տեղերից, այդ տարիներից է սկսել, բայց պրոֆեսիոնալ ես չեմ ուզում համարեմ այդի պրոֆեսիոնալ, կարող է միջև 70 տարեկան ես աշխատեմ, բայց հենց նորից տեղ ունենամ սովորելու, գրելու, ես այդպես եմ մտածում, ես դաժե եթե հենց հիմա մի հատ երգ գրեմ, երգը վերջացնեմ, կես ժամ հետո մտածում եմ սանից լավը ոնց անեմ, որ գրեմ։ Այո։ Միշտ մեն այդպես անեմ, այնպես որ ես չեմ կարում համարեմ, որ հենց այդ վաղթվանից ես արդեն պրոֆեսիոնալ եմ, չէ, դեռ հլու ունենք սովորելու։ Ուրեմն մենք պետք է ունգնցիրներս որոշենք, որովհետև իսկապես այդ պրոֆեսիոնալ ավելի լավ բացադրենք, որովհետև մեր ունգնցիրները եւ ագնցիրները սխալ չհասկանան, երբ պրոֆեսիոնալ գսեմ, այսինքն ինքը կհրավիրվի համերգներու, ելույթներու, խրախճանքներու, որ արդեն կհրավիրվեր 2020 թվականն առաջ, բայց ալ ավելի պրոֆեսիոնալ, ասենք, ծևով պեմ գպարսանա, որովհետև այսօր համերգ կամ ելույթ կամ այսպես ներգայացնելը թյուրին չէ, պատրաստության պետք ունի, երկերու ցանգը պատրաստելը նվակախումբին հետ, դուք ունիք որևէ մեկ նվակախումբ, թե միշտ ցեզի կընկերակցի։ Ունեմ նվագախում, բայց կոնկրետ որ ասեմ, իրանց հետ աշխատում եմ համերգների ժամանակ, չէ, զուտ գործիքավորման ժամանակ եմ հրավիրում, իմ երկերի մեջ են նվագում, բայց խմբով դեռ չեմ մասնակցում այդպես համերգների, բայց նպատակ ունենք, որ իմ առաջ մի հատ նպատակ եմ դրել, որ 2 տարի կամ չգիտեմ կարող է 3 տարի տևի, բայց մոտավոր 2-3 տարի հետո արդեն իմ նվագախումբը կունենամ, արդեն իմ երգը նվագախմբի հետ կներկայացնեմ։ Այո, մենք ալան ամփեր գսպասենք։ Ուրեմն մեր ցայն հաղորդավար Հրակտաշյանը մեզի պիտի լսնե արևես երգը, մենք դատար մարած կլանք, ապա խնդրած են երազանք երգը, եթե գուզեք դուք պատրաստվիլ, որպեսի գենթանի երբով երգեք, եթե ոչ կռնանք մենք ալ նվագել։ Դեմ երևի ձայնից գում եք հիմա, մի քիչ վատարող չեմ, բայց խնդիր չկա, կերքեմ, մի քիչ քիչ մեջ չակ, բայց կերքեմ։ Ուրեմն նախ հրակ լսենք արևս, ապա գշարունակենք հարցազրույցը, լսելով Հայկ Սարգսյանի գենտանի գերբով երգելը, եւ ինչու՞ չէ մեր հարցազրույցը։ Ասում էիր, որ այսօր մոտս դու կգաս, մի հատ քյուրինս կտաս, մոտս կմնաս, սիրտս սարավե այդ քո կարոտի, դե արի մոտս սիրելիս, ասել ես, որ այսօր մոտս դու կգաս, ինչքան ուզեմ մոտս կմնաս, սիրտս սարավե այդ քո կարոտից, դե մնա մոտս սիրելիս, արևս ես գիշեր, թող մնամ ես հուշեր, ասների հետ արթուն, ասենք իր սիրուն, թող մնամ ես հուշեր, ասերի հետ արթուն, ասենք իրա սիրուն։ Հենց գնում ես սիրելիս, աղջեն դիմանում, լուսաբաց սիրելիս, գիշեր քեզ եմ կարոտում, քամիները դեպերեք սերս ինձ մոտիկ, ինձ համար աշխարհ ես մի հատիկ, քանի օր է չեմ տեսել ոնց եմ կարոտել, լուսաբաց թե գիշեր քեզ եմ երազել, քամիները դեպերեք սերս ինձ մոտիկ, ինձ համար աշխարհ ես մի հատիկ, արևս ես գիշեր, թող մնամ ես հուշեր,
ասերի հետաթուն, ասենք իր սիրուն, արդս ես գիշեր, թո մնամ ես ուշեր, ասերի հետաթուն, ասենք իր սիրուն. Ասերի հետ արդուն, ասենք իր սիրուն, արևս ես գիշեր, թո մնամ ես ուշեր, ասերի հետ արդուն, ասենք իր սիրուն, արևս ու լուսին, եկինեք միասին, ասերի հետ արդուն, ասենք իր սիրուն, իմ արև իմ լուսին, եկինեք միասին, ասերի հետ արդուն, ասենք իր սիրուն. Հավասիկը լսեցինք Հայ Սարգսյանի մեկնաբանությամբ արևս երգը, որ մեկ տարին արդյոք թողարգել եք երգը և արդյոք ձեր ստեղծագործությունները մին է։ 2022 թվական, եթե չեմ սխալվում։ Չիդակ է, չիդակ է, իսկ ձեր ստեղծագործությունն է։ Այո։ Այսինքն բարեր և երաժշտությունը խոսենք։ Այո։ Լավ, արևս, որ երկը խորակիրն է, որ ու սածեք արևս, Օլիային, չեզ գամ չեր երգրբակուն էրուն։ Չէ, ամեն երկը Օլիային եմ նվերում, իրան չեմ ասել էսօր, քանի պահնա եկել ասեմ թողի մանալ։ Շատ սիրում դիգիմն է։ Երազանք երկն ամենակ իմ համար, բայց չէ, եթե ընտանիքը սիրում ես, ընտանիքը ամեն ինչ նորմալա, ամեն երկն էլ գրվում է, որ այդ երկը պիտի ընտանիքին վերաբերվի, կապ չունի, տած սեր կլինի, սեր կասես մեջը, չգիտեմ, կյանքի մասին կլինի, կամ ուրիշ թեմ լինի, կարևոր է պիտի սերը լինի մեջը։ Այո, որովհետև մենք նշմարածենք, թե ձեր երկերուն մեծամասնությունը, ձեր ստեղծագործություններն է, որ արդեն թուգսիք, և ունիք մի քանի երկեր այսպես նվիրված իմ աղջիկ, կամ իմ բալս, կամ այսպես տարբեր երկեր, որ քեղեցկություն մը գա այդ երկերուն մեջ, ասենք իսկական ցանկ է առնված, ինչ որ կհասկանամ ձեզ մե, արդյոք երկիչ մը, երբ իր իսկական ցանկը երկի վերած է և այդ դողերը շարատր է, որպեսի երկ բատահի, այսինքն այդ տեպքերը երկի վերած է, արդյոք գդարպերի ասկացումը կամ երկի հաջողությունը, հավանապարտուկ ասեք հարցազրույցներուն, թե այս երկը գյանք է արնված, ինչպես որ հիմա ասիք, թե արևս ձեր դիկնոջ Օլիային համար է և իրեն երկացեք և միան իրեն համար գերքեք, գդարպերի ասկացումը կամ երկի հաջողությունը, եթե երգրբակուների իմանան, թե ո, այս մեկը մեր երկիչի իսկական գյանք է արնված պատմությունն է։ Ինձ երկրողները մենակ կհասկանան, ովքեր կարողանում են ստեղծագործել, գիտեք ոնց է, որ ես երկեր կա այն պահին եմ գրում, որ այդ պահին ոչ մի բան կապ չունի, այդ պահին ոչ շրջապատում ինչ-որ մարդիկ կան, այդ պահին ինչ-որ տրամադրող բան չկա, ուղղակի այդ պահին մուսայա գալիս գրում եմ, ու առավոտյան հելում եմ, թե կս չգիտեմ, եթե երեկոյան եմ գրում, առավոտյան հելում զարթում եմ, ասում ես երկը ես գրեցի, ու ոնց որ ես շահավատան, որ ես եմ գրել, իմոտ միշտ այդպես է ստացվում, որ դե կան, հա, երկեր կան, որ իրոք խոսքի այնպես է ստացվել, որ պահի ազևության տակ եմ գրել, բայց չեմ կար ասեմ, որ ոնց որ երկիչը ապրում է, երկրողը ապրում է, իրա կյանքից է գրում, չէ, կարող է այդ 100 երկի մեջ 1 երկը լինի, որ ինքը իրա կյանքի մասին գրել է, կարող է 1 երկը լինի այդպես, բայց մնացած երկերը հեքիաթի նման բան է, երկ գրել է, ես մի քիչ համեմատում եմ այդպեսի մի բան էլի, եթե մարդ ֆանտազիա ունի, պատկերացում ունի,
կար այդ պահին մի հատ հետաքրքիր մի հատ հեքիաթ պատկերացնում ու սկսի գրել այդ երգը։ Ու ստացվի մի հատ գեղեցիկ երգ։ Այո, այսինքն այսպես առաջին անգամ լալով զարմանալով գլսեմ, թե երգը քրեք եւ առավոտուն կամ ասենք երեգոյան գզարմանակ, այսինքն որ այո, ես արդյոք քրեցի։ Ուրեմն այդ վարգյանի սկացումը այնինչն էր ձեր մեջ, այդ սկացումը վերդուք այդ ստեղծագործությունը կատարեցիք եւ երգը պատրաստեցիք եւ մեջտեղ բերեք արցանակրելու համար։ Դե հիմա ուզենամ հիշեմ, չեմ կարա հիշեմ։ Այդ երգ գրելու պահին խոստանում եմ մի օր ձայնային կուղարկեմ, կասեմ այդ պահին ինչ եմ զգացել։ Որպեսզի չիմանանք ինչ կուզեք ասել։ Ինչպես թե ես նշмарազենք, թե այսպես ծեր երգերը այդքան քերեցիկ բարերով շարադրված է, նա մանավանդ երգ մգա թե կոնե իմ սրտիս շատ խոսեցավ։ Կյանքս փոխվեց քեզանով, որս լծվեց քո շնչով, ու հիմա ես խնդի պես գրկեմ սիրեմ քեզ վալես, երջանիկն եմ աշխարհի, ուրախությունը շատ չունի, ու հիմա ես խնդի պես գրկեմ սիրեմ քեզ վալես, նա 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 իմ աղջիկ, նա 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 Որևէն երբսի թե աս երկը աստանձ է, այո, որովհետև գերքե իմ աղջիկ խորակրով երկը Հայկ Սարգսյանը, որ մեկ աղջիկան համար արդյոք Էլինային, Միլենիային կամ Մանուելային էր աս երկը։ Եթե հիմա ինձ իրանք նայում են, այսպես եթե փոքր աղջիկս հիմա նայում է, չգիտեմ ոնց ասեմ, կարամ ասեմ բոլոր աղջիկների համար այս երկը, բայց այս երկը ճիշտ ասած գրել եմ մեր Հայաստանում մի շատ լավ բարի խումբ կա, բարի դասատու Էլիանորա անունով, իր աղջիկը համար եմ գրել այս երգը, իրանք են որպես պատվեր գրել եմ այս երգը, այդպես եմ գրել, բայց փոքր աղջիկս միշտ հարցնում է պապա իմ համար է, չէ՞, երգ ասում եմ, բայց եթե Մանուելյան նայում է հիմա փոքր աղջիկս, ուրեմն ես վաղը պիտի զարթնեմ ու իր համար մի հատ թազա երգ գրեմ ստիպված։ Այս ինչ ապարանակ ընկալեր։ Ես նշмарեցի, թե այսպես դուք բարձր դրամատուրգիան դարբեր սերմ ունեք ցերնդանգին հանդեպ, բայց նամանավան գսեն, թե դամ բուջուրը, որ Մանուելան է, դարբեր այսպես հայրը սկացում ու գունենա իր զավգին հանդեպ Մանուելային, որին այսօր շատ քեղեցիկ ձևով գբարե, ինչպես նաև Մանուելան ներողություն ցեր երկրորդ զավգին անունը Միլենան, որ շատ քեղեցիկ միմին դ հոլ գնվակ է, արդյոք Էլինանալ ունի ցիրկերը իրեն քրոքուիրերու նման կամ բավարարված են միան Միլենյան եւ Մանուելան նվակեն դ հոլը եւ ինքնալ բարե Մանուելան։ Էլինան ամենաառաջինը մեր երեխեքից Էլինան ա սկսել երգել, դաժե իր հետ ես մի հատ դուետ երգ ունեմ փոքր տարիքում։ Այո, Էլինան իմ աղջիկ երգը եթե այսօր դնեք YouTube-ում կա։ Այո, իմ աղջիկ սիրունիկ, հարսի ու փեսայի մասին երգա, այլ չէ, կներեք, հարս եւ հայր, հայր ու դուստը, որ հարսանիքներ բարում են, հենց այդ երգը գրել են, որ հայր ու դուստը, որ բարան այդ երգի տակ, հենց Էլինան մի հատված մեջը երգում է իմ հետ, բայց հիմա մեծացել էլ չի երգում։ Այլ ոչ, ուրեմն իր բաբային ցիրկը չունի։ Դե երևի կարող է մի քիչ մեծանա սկսի երգել, չգիտեմ։ Գկարձեք, թե դուք խրադելով եք կամ ինք պետք է սիրի այս արվեստը, որբեսի գարենա երգել, եթե այո, կքաչալեր եք կամ թեմեք, որովհետև շատ դժվար ասպարեզմն է երգ արվեստը։ Ես փոքրուցել ոչ մի երեխայի չեմ ստիպել, որ այս բանը պետք է երգի կամ եթե բարի, չգիտեմ, ոչ մի բան չեմ ստիպում, իրանք իրան ցանկությունով, օրինակ Միլենան կարելի ասել ինքը դհոլը իր համար ամեն ինչը, ինքը ժամը 4-ին է դհոլը սկսում, բայց ինքը ժամը 11:30-ից է թումա ապում, 3 ժամ շուտ է թումա, որ դհոլը պարապի երեխեքի հետ, փոքրից 6 ժամ մնում է դհոլի տեղը, ես այդպես զգտում, չգիտեմ, ոչ մի երեխայի մեջ չեմ տենում։
բայց ինքը ձգտում է 3 ժամ առաջ եթում է պարապմունքի 3 ժամ 6 ժամ մնում է պարապմունքի տեղը ու ամեն անգամ ու չի հիասթափում այդ ամեն ինչից դա շատ լավ է ուրեմն ունեցած երաժշտության սերը ասենք երաժշտության հանդեպ հոր նման է որովհետեւ արդեն դուք ձեր փոքր դարիքեն երաժշտությունը սիրած եք եւ հասկանամ թե այսօր Մելանյան շատ պրոֆեսիոնալ ծավով գնովակեն որով դասընթացներու հետևում է շատ շատ լավ է նվագում ու ես էլ արդեն զգում եմ որ ինքը դրա մեջ սկզբից միշտ ասում էի չէ պիտի հելնես աղջիկ ես ինչ դողոլ բայց հիմա չէ արդեն թողել ենք որ ինքը իր ուզածով ինչքան կգնա կգնա կարևորը սիրել ամեն ինչ արդյոք կարող է ինտերակցիա իրեն papayin օրը որպես ինք դողոլը նվագե հայրը երկաց ժամանակ Դարա լինի։ Ընդանուք ըստ երևույթին շատ դաղանդավոր ընտանիք մնեք։ Ինչու՞ գսեմ ասում եք հարկելիներ Օլիա Բալաչյան, որ Հայկ Սարգսյանի դիգինն է, լսեցեք իր ցայնը։ Քեսեթ հաշվեմ աստղերը երկնքի։ Քեսեթ կանցնեմ ճամփան իմ կյանքի։ Թե տխուր օրերի, թե հուրախ օրերի իմ բարի Քեզ հետ հաշվեմ ասեղերը երկնքի Քեզ հետ կանցնեմ ճամփան իմ կյանքի Ստեցեք ընդդիրներ Քեզ կգեմ ամուր ու կտամ համբույր իմ սերանգին հոգիս Դեր շպտա դու ինձ հավերժ մնա կողքիս իմ սեր Ահա լսեք ոչ թե միայն Հայկ Սարգսյան այլ իր դիգնոջ ցայնալ ոչ մեկ երգով այլ երկու երգերով Գաբելա նամանավանց մեր ամուսնույն հանդեպատ մեկը վստահ եմ, լսեցինք երկու քեղեցիկ երկեր, թե ձեզի մաստակցած է ձեր սիրուն դիգինը Օլիա Բալաչյանը, արդյոք ինքնալ գերքե կամ միայն գմասնակցի իր ամուսնույն երկերուն։ Մենակ ամուսնու երկերուն կմասնակցի։ Բայց իսկապես թե սիրուն շատ սիրուն ցայն ունի, արդյոք ցայնամարզության գեհեդեվի կամ ինքնալ աստվածադուր ցայն ունի, որովհետև գրթված եւ առողջ ցայն ունի։ Չէ, բաբշե չի գնացել, ոչ մի դասընթացների չի մասնակցել։ Սիրմա ուղղակի երկել, տակի ձայները, որ պետք է լինում, որ պիտի աղջիկ երկի։ Այո։ Օլյան մասնակցում է։ Թեմ գգենակ, եթե ինք օրմը որոշում առնե եւ գուզե երկել։ Կամ գքաչալ երեք ձեր դիգնոջ։ Հիմա ես գիտեմ ինքը ինձ նայում է, բայց կասեմ Օլիա, Օլիա, գուզեն, գուզեն։ Ամեն առավոտ զարթում ասում եմ վերջ, ես վաղը գնում եմ արդեն վոկալի պարապելու։ Բայց կես ժամանակում Մորանում ադրա մասին արդեն։ Չի գնում, չի գնում։ Բայց Հայկ Սարգսյան փախստական է պատասխանը, այո կամ ոչ կուզեմ գկաչալ երեք։ Գտիդե, գեդեվի այսօր։ Ես դեմ չեմ, ես միակ մարդ եմ երևի ոչ թե ընտանիքում, այլ ամենտեղ, որ ով ինչ ասում է, ասում եմ հա, հարց չկա։
Ինչու՞ հարցնեի, եթե թեմեք կամ եթե կքաչալերեք, որովհետև երկարվեստը շատ դժվար է։ Այսօր Թյուրինչի այսպես փեմին վրա երբ կել է, երկիչ մը գերքի, կգարդեն շատեր թե զապահարելով իրեն կքնահատեն, ինք այլ տարբեր կնահատանքի էլ պետք ունի իր չորս կողմիններից, իր ընտանիքի կամ ոյվե մեկ բարեկամների, որովհետև երկարվեստը Թյուրինչի այսօր երբ պատրաստել է ստեղծագործությունը, որ գխոսինք քիչ առաջ, ժամեր գարնե, օրեր գարնե, լավ երբ պատրաստելը, թողարկելը, համերգներ ներկայացնելը, այս բոլորը գիտնալով համթերց կքաչալերեք, այո կամ ոչ գուզեմ միան։ Ոչ։ Արի պատասխան։ Գիտեք ինչի համար, որտեղ իրոք այնքան, եթե ես մարդու մեջ տենամ, որ ինքը կարա այդ ամեն ինչը հաղթահարի ու հասցնի ինչ-որ մի բանի, կքաջալերեմ, բայց եթե ես գիտեմ, որ տվյալ գործը պրոստ ինքը շատ ասիրում երկել ու ուզում ա, որ երկի, այդ ուրիշ ա, բայց ինչ մնում ա, որ դրանով ինքը կարողանա ինչ որ շատ առաջ գնա, չէ, եթե պիտի կիսատ գնա, ավելի լավա չգնա, եթե պիտի մի բան գնա, ինքը շատ լավ մեյքափ անում, շատ լավ ֆոտո ա նկարում, մեյքափ արտիստ ա, շատ սիրում մեյքափներ անում, իրա գործը լավ ա, թող։ Այս մեկը ասել է, Օլիա, միայն գործդ պետք է շարունակես և ոչ թե երկարվեստը զադես։ Իմ հետ միջև կյանքիս վերջ ինքը կերկի, ինչքան ուզում ա թող ա իմ հետ երկի։ Մի անցեր հետ և ոչ պեմի վրա։ Անշուշտ այդ մեկը, որովհետև դուք ինչպես տեսի գիտեք դժվարությունները, չեք ուզեր թե ձեր կյանքին գերը, ձեր դիգինը այդ դժվարություններու առջև գտնվի, նամանավանդ դուք իբրս ենք Էրիկ մարդ, իբրս ենք դղամարդ, ձեզի համար Թյուրին է, ոյ մեկ սխալի մարջև եթե գտնվիք, ամենչ ավես լուզել, բայց ասենք ավելի դիգիներու բարակային, եկչուհիներու բարակային, քիչ մալ ավելի տարբեր է այդ դժվարությունները, շատ ճամփամներ, շատ լավ իմանում ենք, այո, խնդրած էին երազանք երգը, հրամեցեք լսենք ձեզնե, և հուսանք ցայնը շատ լավ հստակ, և լավ լսենք, մեր հարկելի երգիչին։ Ես նրանք ճանապարհ, միաշար ես ինձ համար, իմպերի, անցերի, ուզեմ ասել աշխարհի, որ սիրում եմ իմ յարի, օրոնի, ավելի, այ հիմա իրան է, ինք պահենք մի հիրասան, Ari hima ilahe, ipahe mihirasan, irahe, katahe. Oluskan kumrit nobis, ilmengirar karobis, uvahe, sirek nobis. Rikasigar paheli, zekerturin samurkenti, yankin seduvayeli, iskin. Kitachika paheli, sekreturin samurkenti, yankin seduvayeli, iskin. Asin. Շատ գեղեցիկ շնորհակալություն չմերջելու համար, բայց հավանաբար եղանակը շատ հստակ չէր լսեր, այդ պատճառով մենք պատրաստեցինք, որպեսզի երգը լսեն մեր ունկնդիրները, ձերալ ցայնը անսպար շնորհակալ ենք, թե չմերժեցիք, լսենք երգը, դատար մարած կլանք և դեռ ունենք խոսելիքներ։
աշխարին, ոսիրում եմ իմ յարին, օրորի ավելի. Այի հիմա իրար հետ, մենք պահենք մի երասան, երանի կատարվի, որ ուս կամքում ենք նորից, գտնենք իրար կարոտից, ու ապեր, սիրենք նորից. Չիգա, չիգա, պահելի, ձեքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, չիգա, չիգա, պահելի, ձեքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, այ սիրում. Կեղեցիկ երգ եւ բարերը իմաստալից է, ես ալ գնվիրեմ իմ գյանքի ընկերոջս, իմ ամուսնուս, իմ հոգվուս, Պիեր Արաբյան գնվիրեմ քեզի։ Այի հիմա իրար հետ, մենք պահենք մի երասան, երանի կատարվի, որ ուս կանքում ենք նորից, գտնենք իրար կարոտից, ու ապեր, սիրենք նորից. Չիգա, պահելի, ձերքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, չիգա, չիգա, պահելի, ձերքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, այ սիրում. Երկե Օլյան մենք պահենք մի երասան, երանի կատարվի, չիգա, չիգա, պահելի, ձերքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, չիգա, չիգա, պահելի, ձերքը տուր ինձ ամուր կրգիր, կյանքը ինձ հետ ու բայելի, իմ սիրում, այսինչ քեղեցիկ կադարում, հիմա գիտեմ թե պիտի ասեք Հայկ Սարգսյան բնավ չէի ուզերի, ոչ հրավիրվիլ, ոչ աս հայտաքրին կալ, դիգնոչս կկաչալեր ես։ Իսկապես թե այո, շատ սիրուն ցայն է, այսպես սկացումով, որ կմեկնապանեք, երկը ալավելի քեղեցիկ կդառնա, որովհետև ձեր երկուքի սերը ձեր ցայնի մեջն է, ձեր սկացումի մեջն է, աստված ցեզի անպաժան եւ երջանիկ լինե միշտ, շատ գեղեցիկ ընտանիք ունիք, Աստծո ցերկը միշտ սեր ընտանիքի վրա ալլա։ Շատ շատ շնորհակալություն։ Ուրեմն պիտի խոսինք ձեր ալբոմներու մասին, որ դուք ունիք շատ գեղեցիկ եւ բարային, ինչպես նաեւ հանդարտ երգեր 4 ցայներիզներով, թողարկել եք 2001, 2002, 2003 եւ 2005 թվականներուն։ Հաճիկ խոսինք յուրաքանչյուր ալբոմի մասին, ներեգությամբ, եթե ձեր ստեղծագործությունն է կամ այլ տարբեր բանաստեղծներ կամ այլ տարբեր երկօրինեղներու հետ կորցակցած եք, ինչպիսի ալբոմներ են, երկերը ուր գրնան լսել, այսպես ներեգություններ ամբողջովին այս 4 ալբոմների մասին։ Հիմնականում այն վաղտ երաժշտությունը շատ քիչ եմ գրել, մենակ բառերն եմ գրել այդ 4 ձայներիզների, հիմնականում սա բոլոր բառերը ես եմ գրել, բայց երաժշտություններ կար, որ վերցրած է, երաժշտությունները վերցրել եմ, վրան բառեր եմ գրել,
Էլի շպիտի ասեք, միատ նորից ասեք։ Երկեր արջոք յութուբա լիքում է, եթե բիտի լսեն, որովետև գխոսինք մենք 2002-2003 և 5 թվականներն, այսինքն պավագան դարիներ առաջ է, այդ երկերը ուր գրնան լսել և երկրորդ պաժինը եթե այդ 4 ալբոմներեն մեկը բիտի նորոքեք կամ վերա նորոքեք, որ մեկ ալբոմի երկերը գնորոքեք, նախ ուր գրնան լսել և ետ կվերա նորոքելու համար։ Ճիշտ ասած, հիմա մի քանի երկեր կա, որ այդ ալբոմներից ուզում եմ նորացնեմ։ Ճիշտ ասած, երկեր կա, որ արդեն ես էլ եմ անգամ ուզում եմ մանգամ չեմ կարում գտնեմ, եմ վաղ կասետների վաղտու վայղել, ես էլ դե ինչ իմ անայի, որ պիտի տարիներ աստի այդ կասետները չլինեն, չեմ պահել, բայց որ լավ մանգամ կգտնեմ երևի կասետներ։ Վերանորոգված երկեր կան կամ ինչպես տեսիք այդ կասետները պետք է նախ գտնեք, որպեսի վերանորոգեք։ Հա, երկեր կա, որ հիշում եմ, երկեր էլ կա, որ չեմ հիշում, բայց երրորդ ալբոմի երկերը ուզենամ նորացնել, որտև այդ ալբոմի երկերը հիշում եմ, մի քիչ ավելի ոնց որ ասես պրոֆեսիոնալ եմ գրել, թե առաջի կասետը գրել եմ 15 տարեկան էի, 15-16 տարեկան։ Այսինքն գխոսինք մի քանի դար առաջ, որովհետև բոլորս ալի 30 տարեկան են, ավելի չեն հարկելի հյուր։ Ոչ մի անդիկա դիգիններ, ալերիք մարդիկ ալ նույն են, պնավ մեծնալ չեն ուզեր, այսինքն տարիկա անե։ Այդ 2003 ալբոմի մասին, որ գսեք ավելի խելահաս ձևով գրելու համար, փորձառութեն են այդ մեկը 2001-ի երկու ալբոմների մասին, որ չհիշեցիք և վերանորոգելու համար պապակը չունենալը, այսինքն այդ փորձառությունը չունի կամ երկերը չեք հավանած կամ ինչ է պատճառը, որ ինչու 2003-ինը զատեցիք և ոչ 5-ինը, այսինքն 2005 թվականից ալբոմը ավելի ասենք փորձառությամբ է որ գրացեք և ավելի լավ ճանաչվելով վստահ երկերը մեջտեղ եկած են, դուրս եկած են։ Այդ վաղթ ես հանդիպեցի մի հատ լավ մարդու հետ, Վաչեմ Անուկյան, միջև հիմա հենց հիմա նստած եմ նույն ստուդիայում, 16 տարի մենք իրար հետ աշխատում ենք։ Բարևներ, ողջույն։ Անպայման կբարևեմ։ Այդ օրվանից միջև հիմա ես մի մարդու հետ եմ աշխատում իրա հետ, կան երկեր, որ մեկ հատ կամ երկու հատ ուրիշ տեղ եմ արել, բայց 16 տարիա արդեն իրար հետ աշխատում ենք մենք։ Այսինքն օրվանից առաջ է տալ իրար հետ ենք սարքել, ճիշտ ասած այն որ հիշողություններ եկավ, այն վաղթ որ գնում է այդ երկերը զապիսանելու, անգամ այդ միկրոֆոնի համար պաստավկա չունենք, բայց վինտիլատորը որ կա, ավելի մեր լեզվով ասեմ, որ իմանան, այդ վինտիլատորի վրա միկրոֆոնը դնում ենք, զապիս ենք անում։ Այդ տարիների երկերը ավելի շատ տպավորվել է, էլի մեջ հենց այդ վաղտել չեկները 2005-ին մի քիչ տարիները կարող ես կոմենտով եմ ասում, այդ վաղտել հենց Օլյային եմ հանդիպել, այդ վաղտ առաջի երկը, որ գրել եմ իրա համար, եղել է երկնային սեր երկը, այդ վաղտ կասետեր թե դիսկեր չեմ հիշում, կներ եկելի, որ բաներ կա չեմ կարում հիշեմ, բայց այդ վաղթ առաջի երկը երկնային սերը գրել եմ Օլյայի համար, միջև ես թազա երկերը։ Խորակիրը երկին։ Երկնային սեր։ Երկնային սեր։ Վստահ եմ, թե բոլոր երկերը Օլյայի համար է և ձեր դուստրերուն համար է, բայց այս գործակցությունը, որ ընդհանրապես եք 15 տարի է, որ գխոսիք, հավատարմության պատճառով է կամ որովհետև իր գործի վստահությունը ունիք։ Ավելի շատ վստահություն։ Եվ իրար վարժեք վստահ և քի դե ինք ինչպես կործ կդանի և թուք ինչ կուզեք վստահ, թե ինք տլայդ մեկը գհասկնա։ Իսկ երկ մգա թե ատկան սրդի գխոսի և ատկան իմ աստալից է, նախկան լսելը հավանապար նամակներ շատ են, գարտամ մոտավորապես ունինք 300 նամակներ, բայց գարտամ միայն այն, որ իմ հյուրիս հետ կապ ունի, շնորհակալական խոսքերը պիտի չգարտամ, գներեք մի նեղվիկ ինձ մի, բայց մեր ճաշակները համապատասխան է Ստեսի ճան, ցեզ էլ
թուր եկավ երազանք կգսե Հասմիկ Գրիգորյանը, իսկապես ես այս երգը շատ կսիրեմ։ Հայկ Սարգսյան, որ մեկ երգն է թե գուզեք վերանորոգել։ Հենց երկնային սերն եմ ուզում։ Երկնային սերբիտ ուրեմն վերանորոգել։ Շնորհակալ ենք հարցումի համար, Մարալ։ Արևահատ գսեթ է, հավանաբար մեր հյուրը դակցած է, որովհետև Հայաստանում շատ շոք է, հայատ մեկը գիտենք, շատ կեղեցիկ երկ մնե գսե Հիլդան, բրավո, Հայկ Սարգսյան շատ կեղեցիկ երկեր երազանքին համար, նամակները դեռ շատ են, բոլորը չեմ կարդալ, շատ կներեք, Երանի կատարվի երազանքը Հայկ, Երանի թե գսե Հայկ Սարգսյանի երազանքը կատարվի լիովի, անինչ որ երազանքներ ունիք, քիչ հետ կպիտի հարցնենք, թե թերաբակայի ծրակերներու ինչ երազանքներ ունի, հրաշալի մարդ և տաղանդավոր երգիչ, Հայկ Սարգսյան ջան, այս Մանուկյանի կողմէ, ինչպես նաև ցայնդ անսպար Հայկ Սարգսյան Լիզա Շահինյան, ցայնդ անսպար հարգելի Հայկ Սարգսյան, շատ կեղեցիկ ցայն ունեք, ահա Վասիկ նամակը Օլյան շատ պիտի ուրախանա, ես կկաչալերեմ, որպեսի դուք կաչալերեք ծեր դիգնոջ միասին երկելու համար, ահա Վասիկ նամակը, ես մից ասեցի, որ միասին տողն եմ, ես միշտ ինքի մեր երկելու եմ, ուղակի որ ինքով մի քիչ չգիտեմ, այս մեկ անշուշտ էր և դիգինի որոշումնեք, հարկենք մենք կադագի պաժիմ մնե, որ գխոսինք, հոյակապ ծայն ունիք Հայկ Սարգսյան, ծայներնիտ անսպար, ձեզ շատ կհարկենք մենք և բրավո գսեն, ծայնըտ անսպար Անտուան Կարապետյանի կողմէ, բրավո Հայկ Սարգսյան, ունինք թարցյալ շատ շնորհակալություն, խնդրանքս կատարելու համար երազանքը երկը հոյակապ երգս է Հասմիկը, ցեզի, ինչպես նաև երգը պնդրեմ, եթե մեկը կկաչալեր է Օլիային, ուրեմն ձապահարության նշաններով շատ կնահատական խոսքեր ունեք, գսեն թե Հայկ Սարգսյան ոչ միայն Արցախի, այլ Հայաստանի բարձանքն եք, վաու, շատ կեղեցիկ էր այս մեկը։ Շատ շնորհակալություն, մերսի։ Շնորհակալություն կհայտնեն երազանքը երկը մեկնաբանելու և հրագը նվակելու համար, մեծ սիրով, Վարսկերնիտ կատար, հոյակապ երկի չեք, արդյոք մեծ ձախսերի հետ է գախված, երկ պատրաստելու համար հավանապար գսե, մեծ ձախսերի հետ է գախված, այդպես է հարցումը։ Նայացում համար մեծ ծախսը որն է, չգիտեմ։ Հավանապար պիտի խնդրեի արևահատ, եթե ավելի բացադրվի հարցումը, բրավո Հայկ և դիգին Օլյան, հաճելի ընտանի կեղեցիկ ծայն ունիք։ Իսկ վերջին նամակը Միմի Սարգսյան, գեցեք ձեր ընտանիքով, հաճելի է լսել ձեր պապայի և մամայի ծայնով երկերը։ Ահա Վասիկ Միմի Սարգսյանը միացած է գսել, իմ բաբա, իմ բաբա, այս նեկը ոչ թե ձեր Միմին է, մերալ Միմին է, ատկան սիրուն է Միմին, ես նգարները տեսա և պարևներս Միմի, բրավո, այդ ինչ որ կեղեցիկ ծիրկ ունես, շարունակ է դհոլը, որպեսի մենք ալ օրմը, երբ տարիներ ետ պավական անուն մեջ տեղկա, որևն ես հիրնգալ եմ Միմիին, Մելանին, Սարգսյանին, ինչու չէ, Մելանի կամ Մելանիա է անունը, Միլենա, որևն Միլենա ճան, շատ լավ դհոլ նվակելով, դարիներ ետ, եթե տեր հայաստղեր հայդակիրը գա, ես սիրով բաբայի հետ պիտի հիրնգալ եմ, վերջին նամագն ալգարդամ, այսպիսի հայտակիր հարցազրույթ չեի լսել, ընդանիքով համթերց միացել են և փոլորը երկերի երաժշտությամբ լեցուն ընդանիք, ուրախ են։
Շատ մերսի։ Իսկապես դա այսպես այո քաչալերոներ գլա քրեթե երկիչի դիգինը կամ երկչուհին ամուսինն է որ գմիերան հայդակրին բայց այսպես հաջելի թվեց մեր այսօրվա ունգնչիրներուն եւ ագնչիրներուն թե բոլոր ընտանիքը միացած եւ քաչալերեն լա օլյան իր ամուսնույն լա ծեր թուսրեր իր բաբային գխոսեինք մենք թե քերեցիկ երկ մկա ատքան իմաստալից է եւ այդքան իմ սրդից խոսած է որ մեկ երկի մասին գսեմ եւ ինչ երկի մասին գսեմ լսենք բաժի մը աբագը փոխանցեմ հարցումս լույսը բացվի բալին հետը աշխարի թոլերանսայինը բոլոր զենքերի ոչ մի մայր չտխի չլացի ամեն զինվոր բաշեմից մամկանչի լույսը բացվի բալին հետը աշխարի Թողաղավնին միշտ բարի լուրը բերի ու ամեն մի սիրած աղջիկ զինվորի Աստվածանի երազանքին թող հասնի Դե եկեք ավոթենք բոլորս միասին Անփորձանք թող լինի զինվորը սահմանին Դե եկեք ավոթենք Բոլորս միասին անփորձանք թող լինի զինվորը սահմանի Լուրը հասավ կռիվ է սահմանի չխանգարի հայրին երբեք ոչ մի ազգ չի հաղթի թե երկինքը իմ ձայնը կլսի Տեր Աստված աղոթքս վերհասնի ամեսի որ մոր սիրտը տան չրա բարով գնա բարով վերադառնա ամեսի որ Մոր սիրտը տան չրա Բարո գնա Բարո վերադառնա Դե եկեք ավոթենք Բոլորս միասին Անփորձանք թող լինի Զինվորը սահմանի Դե եկեք ավոթենք Բոլորս միասին Անփորձանք թող լինի Զինվորը սահմանի Շատ իմաստալից երկ մնե, որ գլսեք մեր այսօրվա հարկարժան հյուրից այնով, դարի մա առաջ դուք տեղադրել եք YouTube ալիքում, ծեր YouTube-ի, եկեք աղոթենք երկը և դեսահոլովակը հավակել է 8,615,000 դիտող, այցելող։ Երկը, որ լսեցինք իմաստալից է, նամանավանդ երկած եք սահմանի զինվորներին, կամ ասենք որպեսի ընտանիքներին զինվորներին խոսինք։ Այսօր, որ դուք Արցախում եք, ձնել եք ասիկ Արցախ, ձեր այսինքն հիմը փոքր տարիքին եղած եք Արցախ։ Այսօր, երբ Արցախ բառը գսեմ, որովհետև այլ դունը չունեք, որովհետև մենք Արցախը չունենք, ինչ ունի գսելիք։ Շատ աղոթեցինք, բայց աղոտ կհավանապար ձևով մը լսելի չի դարձավ։ Ինչ ունիք ասելիք արցախցիներուն և մեր արցախի բոլոր զինվորներուն կամ ընտանիքներուն կամ արցախցիներուն։ Ամեն օր իմ մտքով այդպես օր չկա, որ չանցնի, հիշեմ մեր տունը, մեր ամեն ինչ այնտեղ։ Կասեմ, որ հաստատ մի օր գալու է, որ մենք էլի լինելու ենք Արցախում, էլի ապրելու ենք Արցախում, հաստատ այդ օրը գալու է։ Մեր այս երկի մեջ խորիմաստ մի հատ փող կա, ասում եմ, եթե մեկը չխանգարեր, ամեն ինչ լավ կլիներ, չգիտեմ,
խանգարեցին, մեզ շատ մարդիկ խանգարեցին, որ այսօր Արցախը չկա, բայց հաստատ մի օր լինելու է։ Այսինքն, այնտեղ Արցախը չի կարա մերը չլինի։ 2 տարի հետո կլինի, 3 տարի թե 10 տարի հետո, բայց հաստատ լինելու է։ Մեր հիմիկվա այս սերունդը, որ նայում ենք այս երեխեքին, հաստատ այս երեխեքը ամեն ինչ անելու են, որ Արցախը մերը լինի։ Եվ նվիրենք երգի խորաքերը «Եկեք աղոթենք», «Եկեք հայեր միասին աղոթենք», որովհետև հայի աղոթքը միշտ դարբեր է։ Որովհետև երգի մեջ հիշվեցավ զինվոր փարը, նահատակված զինվորների ընտանիքներում, ինչ խոսք ունիք սրտապուխ ասելիք։ Ես երևի 50-ից 60-ից ավել երգեր ունեմ զինվորների համար գրած։ Ես միշտ իրանց ծնողներին մի բան եմ ասում, ու ամեն երգի մեջ այդ տողը ես միշտ, բոլոր երգերի մեջ այդ տողը շեշտում եմ, մի անգամ մի մարդ ասեց, ախր ես նույն տողը կա այդ երգի մեջ, ասեցի կն, ես երգում եմ զինվորի համար, ու այդ տողը պետի պարտադիր լինի այդ երգերի մեջ, որտեղ միշտ շեշտում եմ, որ երկնքից նայում են, ուզում եմ, որ դուք ժպտակ, որ ձեր որդիները վերևում իրանք էլ ժպտան։ Միշտ իրանց այդ եմ ասում, այդ երգի մեջ միշտ շեշտում եմ, որ դուք ոնց կուզենայիք, որ ձեր որդին ձեզ տենար, դուք կուզենամ այդպես ապրեք, ու հաստատ իմացեք, որ մարդը չի մահանում, մեր զինվորները երկնքից նայում են, ու իրանց ծնողներով, իրանց քույրերով, եղբայրներով ուրախանում են։ Այո, մարդ Արարածը մարմնով հավանաբար ներկա չէ, բայց հոգվով միշտ ներկա է, երբ կխոսինք, մեզի շատ լավ կլսեն։ Ես միշտ այդպես էլ մտածում եմ։ Այո, անպայման։ Ցավալի է Արցախի գորուստը, բայց որովհետև մենք հայերս հավատքով ենք եւ հույսով ենք, եւ ինչպես տեսի հույսով մնանք, թե եթե այս մի քանի հարաճիկա տարիներուն չէ, կոնե մի քանի տարիների հետ կեք մենք դարձյալ ունենանք Արցախը, որովհետև այսօր Հայաստանը վտանգ է տակ է, Երևանի ժողովուրդը փողոքներով, այսպես ճամփաները, որ կտեսնենք ցույցերով, փողոք են առում, բայց վերջո վերջո ես շատ լավ համոզված եմ, թե Աստծո գամքը պիտի լինի, և մեր Երևանը, մեր Արցախը, մեր բոլոր հայկական քաղաքները, շրջանները շատ լավ պիտի լինեն Աստծո հրամանով, Աստված կգա մենա վստահեմ այդ մեկը։ Ուրեմն, այո, մենի շլավա լինելու, պիտի ամեն մի հայ ենքան լավատես լինի, որ իր երկրի չթողի գնա ու ասի ամեն ինչ լավ է լինելու։ Ճիշտ է, շատ չեն կարող ասենք ինչի համար են գնացել, բայց ուզենան, որ այնքան լավ լինի, որ ովքեր էլ գնացել են, մի վայրկյան շուտ հետ վերադառնան ու մեր այս երկիրը կարողանա, չգիտեմ, այն ինչը, որ մեր մտքով անցնում ա, երազում ենք, թող այդ ամեն ինչը լինի։ Եթե այն չեմ ուզում ուրիշ բաներ ասեմ, բայց հաստատ բոլորիս մտքով մի բան անցնում, որ մենք այնքան լավ ապրենք, որ կողքի ապրող մարդիկ մտածեն, որ մենք իրոք ուժեղ ենք։ Այո, այո, շատ բաներ ունենք ասելիք, բայց ինչպես ասինք, թե այս հարցազրույցի ընթացքում չէ, որ պիտի խոսենք, արդեն մեր ցայնը կամ մեր բարերը, որ գսենք, մեր ցայնը շուտ կհասնի, մեր խոսքերը շուտ կհասնին, իսկ մեր աղոթքն էլ ընդունելի գլա Աստծո կողմ առաջացված, ինչու չէ, մենք ուրախությամբ պետք է փակենք, այսպես տխրությամբ չի փակենք, որովհետև հայացքը միան ուրախություն գվայել է, կյանքը գվայել է, ուրախություն գվայել է, որովհետև մենք ուրախ ազգ ենք, ուրախ ժողովուրդ ենք։ Ձեր աբակայի ծրագիրները մոտ աբակային ինչ արդյոք, ինչ կպատրաստեք, երբ վերանորոգել ես այդ, ունիք արդյոք ելույթներ կամ շրջակայություններ, ինչ կպատրաստեք։ Ներկա պահին ունեմ երգեր, անակնկալ երգեր, հիմա չեմ ուզում ասեմ, հաստատ գիտեմ տվյալ մարդիկ նայում են, ունեմ երգեր անակնկալ, շրջագայություններ ունեմ մինչև հոկտեմբեր ամիս, երգերն էլ
որ դուրս գալու լինեն անպայման կուարգեմ ձեզ ձեր ռադիոյով կդնեք։ Մեծ սիրով։ Շատ շատ լավ երգեր են, երկու հատ երգ ունեմ։ Երկու երգ պատրաստած եք կամ արձանագրած եք։ Արդեն պատրաստա, ուղղակի անակնկալ երգեր է։ Ինչս էլ գուզեք անակնկալ լսելով, այսինքն ոչ անակնկալ է, եղանակը կամ սերետ բիդինգերակցի ուրիշ երգիչ մը երգչուհի մը, ինչս էլ գուզեք անակնկալ, այսպես հայտակրում անակնկալ լսել չի կա, բացադրություն գուզենք, առաջին անգամ լալով բացառապար գրնակ հաղորդել մեր ունգնցիրներուն և ձեր երկրպագուներուն, ինչ է անակնկալը, ինչս էլ գուզեք։ Հիմա ոնց ասեմ, հիմա տվյալ մարդ այս եթերը նայում են, հիմա որ ասեմ անակնկալ չի լինի է ախր։ Լավ, այսինքն անակնկալը ոչն է, կամ եղանակն է, կամ երկու լեզվով է, ինչ այդ անակնկալը կոնե, ինչպես տեսի բացառապար լուրմը, որովհետև շատ մհյուր էր, որ հայտակրես ներգագը գտնվին գսեն, ստեսի ճանգուզենք այս անակնկալ լուրը հաղորդել հայ աստղեր հայտակրի ընթացքում, դուք ինչ պիտի հաղորդեք, ինչ է անակնկալը, այսպես բացառապար լուրմն է, եւ գիտեմ թե չեք մերժեր։ Անակնկալ երգա, բայց որ իմ երգացանկում տվյալ օրագրով երգեր չեն եղել, այդքան բան կարամ ասեմ։ Շատ լավ, ուրեմն դարբեր ոճով եւ այսքան առաջ իմ ոճն է, բայց տվյալ թեմայով առաջին անգամ եմ երգելու։ Լավ, եղավ, ուրեմն թեմայով առաջին անգամն է, այս առաջին լուրը արի, երկրորդ լուրը երբ պիտի թողարկեք, երբ պիտի հրապարակեք երկու երգերը։ Մի երգը, այսպես երկու երգն էլ այս ամիս։ Կխոսինք հունիս ամսվա, իսկ պիտի ներգրահանեք, տեսահոլովակը պիտի պատրաստեք։ Այո։ Շատ լավ։ Սկզբից չի լինի տեսահոլովակ։ Այո։ Ուղղակի կոմիքսոն կանենք, բայց ընթացքում կլինեն տեսահոլովակ։ Իսկ կոմիքսոն են ետնալ, երկը գրնան լսել ռադիո Ստարզեն։ Դու կարող եք դնել։ Մեծ սիրով, ինչու՞ չէ։ Անպայման, ուրեմն ես խոսք ուտամ բոլոր մեր ագնցիրներուն և ունգնցիրներուն առջև, թե հարաճիկա երկու շաբթի հայտակիրս Հայկ Սարգսյանի նոր երգով պիտի սկսենք, այդպես է։ Այո։ Շատ լավ, ուրեմն սպասեցեք բացառապար և միմիայն Ռադիո Ստարզեն Հայկ Սարգսյանի նոր երգը։ Մեր դաղանդաշատ հյուր երգիչ Հայկ Սարգսյան, հաջելի էր իսկապես աս մեկ ու գես ժամը բնավ չսկացինք, թե ինչպես անցավ և շատ քեղեցիկ հարցազրույց մներ, մանավանդ ցերդված պատասխանները այդքան սրդի խոսող և շատ համեստ պատասխաններ էին, շնորհակալ եմ ձեր անգեղծության համար, շնորհակալ եմ, թե այսքան ուշ բահեցի ձեզի և ընդունեցիք իմ առաջարկս և իմ հրավերս, եթե դուք պիտի փոխանցեք երկու նամակներ, որ ես միշտ իմ հարցազրույցի ավարտիս յուրաքանչյուր հյուրի գսեմ, թե երկու նամակ կուզեմ ուղարկեն, առաջինը ինչ ունի կսել մեր հայ ասկին, երկրորդ նամակը ձեր երկրպագուներուն ինչ ունի կասելիք նամանավանդ այսօրվա հետևողներուն, հրամեցեք լսենք ձեր սրտակին խոսքը։ Կուզենամ այսօրվա մեզ դիտողներին մաղթեմ, թող ամեն մարդ իր բարի նպատակներին հասնի։ Ամեն։ Թող ամեն մարդ իր տան համար լինի կարևոր մարդ, սպասված մարդ, ասում է, եթե մարդ առավոտ զարթնում է թումա աշխատանքի սիրով ու սիրով վերադառնում է տուն ու շտապում է օրենթատուն, ուրեմն հաստատ այդ մարդը իր կյանքը հետաքրքիր է ապրում։ Ցանկանում եմ, որ ամեն մարդ այդպես սիրով իր աշխատանքին վերաբերվի, իր ընտանիքին սիրով վերաբերվի ու հաստատ այս աշխարհը շատ հետաքրքիր կլինի այդ դեպքում, թող կյանքում ոչ մեկի մտքով չանցնի ինչ-որ մի հատ գումար վաստակելու համար վատ բան անեն, մարդկանց վատություն անեն, որ իրանք լավ ապրեն, չէ։ Այսօր ես ամեն ինչ Աստծո հետ եմ կապում, որ ովքեր մտածում են, որ ուրիշ են մտածում, իրանց կասեմ չէ, տեսի, որ ասում է, ամեն մեր մի քայլը Աստծո հետ կապ ունի, եթե մենք այսօր մի հատ լավ բան ենք անում, Աստված մեր դեմը բերում է,
Et mer im kyanki portsits et amen ban. Եթե մի հատ թեկուզ ուզում ես ճանապարհին շեղվես, եթե կյանքում արել ես մի լավ բան, այդ շեղվելը երկար չի տևում, Աստված քեզ բերում է ճիշտ ճանապարհին, ու թող ամեն մարդ այդպես մտածի. Շատ սիրուն խոսքեր. Իսկ Սերգեյ Գրբակոներուն ինչ ունի ասելիք? Այս ամեն ինչը նույնը իրանց կասեմ, ու իրար սիրեցեք Հայեր ջան, իրար սիրեցեք, ասեմ որ իրան շատ եմ սիրում, ես երևի YouTube-ի ամբողջ նամակները կամ բաբշե ինչքան նամակ ինձ գրում են, սա կարդում եմ ու ճիշտ է, չեմ կարա բոլորին պատասխանեմ, բայց իմ մտքի մեջ ամենակարևորը, ովքեր դիտում են, կասեմ իմ մտքի մեջ ես շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում իրանց, որ իրանք կան, ու մի բան էլ կուզենամ ասեմ, որ այսօր ամեն երկր պագու, չգիտեմ, այսօր մենք իրանցով ենք դարել երկիչ, իրանցով ենք այսօր կարողանում ստեղծագործել, եթե չլինեին այդ հասարակ մարդիկ, մենք հաստատ այսօր, չգիտեմ, ես կոնկրետ իմ համար եմ ասում, ոչ մի ձևով չէի կարա քաջալերվեի, երկեր գրեի, ոգևորվեի, այսպես, չգիտեմ, ամեն օր ուզում եմ մի հատ երգ գրեմ, այդ իրանք շնորհիվ է, որ իրանք այդքան լավ են վերաբերվում, լավ խոսքեր են ասում, այդ դրանից ամեն մի իրանց լավ բառից երգացնվում, խոսքացնվում, այնպես որ իրանցից շատ-շատ շնորհակալ եմ, թող Աստված իրանց ինձ ձեռերով պահի։ Բոլորին, ամեն, այս գեղեցիկ խոսքերը լսել էի, ես գալ ոչ մեկ բան ունիմ ավել ցնելիք, դարձյալ շնորհակալություն կհայտնեմ Դաղանտաշատ երգիչ Հայկ Սարգսյան, և շնորհակալություն ևս, թե երգը պիտի դրամատրեք և բացառապար միմիայն, հարաճիկա երկու շաբթի հայ աստղեր հայտակրի սկիզբը, պիտի լսեք նոր երգը, գուզեք խորակերը ասել կամ անակնկալ բահեմ հարաճիկա երկու շաբթի օրվա։ Եկեք անակնկալ բահեք, ես ձեզ հետո կասեմ ինչի համար։ Եվ ես էլ կհաղորդեմ ինչու չէ, դարձյալ բարևներս Ձեր Դիգնոջ Օլյային, ինչպես նաև Ձեր երեք գեղեցկուհի աղջիկներից, այսինքն Ձեր թուստրերուն, և հուսամ հարաճիկա օրերիք, հարաճիկա շաբաթներին և ամիսներին ունենակ նորություններ, որ ես պատրաստ եմ հաղորդելու մեծ սիրով, և շնորհակալություն կհայտնեմ դարձյալ Ձեր ժամանակը դրամատրելու համար, բարի եկածեք Դաղանտաշատ երգիչ Հայկ Սարգսյան, հայ աստղեր հայտակրեն։ Շատ շնորհակալություն, ես էլ ուզում եմ վերջին խոսք ասեմ, չէ, եթերի։ Այո։ Ուզում եմ առաջինը շնորհակալություն հայտնեմ իմ ծնողներին, որ այսօր կարողանում եմ այսպես խոսամ, երգերը գրեմ, շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում։ Ուզեմ ամենաշատ շնորհակալությունը իմ մայրիկին հայտնեմ, հիմա ինձ հետ չի, մայրս երկնքում է, բայց գիտեմ, որ հաստատ հենց հիմա ինձ էլ հետևում է, իմ ամեն մի հաջողված քայլը կապում եմ հենց իր հետ, որ այդքան ինքը ուզեցել է, որ ես երգով զբաղվեմ, միշտ ինքնա ինձ ուր գնացել եմ, ինքնա ինձ ստիպել, որ էս արա այսօր շատ շնորհակալ եմ մայրիկիցս, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներից, իմ ընտանիքից, իմ կնոջից, Օլյայից, որ միշտ իմ կողքին է, իմ երեխաներից, պապայիցս, իմ հարազատներից, ու ուզում եմ շատ շնորհակալություն հայտնեմ իմ լավ ընկեր Վաչե Մանուկյանին, որ 16 տարի ինձ հետ գիշեր ցերեկ չքնելով, այսքան գործիքավորում, այսքան ձայնագրություն կարողացել է անի, ու այսօր ինչ-որ չափով կարողանում եմ ես էլ ժողովրդին ուրախացնել։ Եվ վստահ եմ, թե Վարո Մանուկյանը պախտավոր ես եզի բես համեստ և հեզ պարեգամ ունենալով, որ իսկապես Դաղանտաշատ եք։ Շնորհակալություն, ու ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, Տեսի ջան, այս լավ հաղորդումը կազմակերպելու համար, այս առիթը ստեղծելու համար, որ չգիտեմ, մի քիչ կարողա բարդ կար, նախադասություններ կար, անպատրաստից խոսացինք, բայց ինձ թվում էր նորմալ էր,
Այդպես պետք է լա, միշտ անպատրաստից ալավելի հաջող գլա, այո նյութերում մասին գիտենք, թե ինչ պիտի խոսինք, բայց ոչ հարցումները գտնան իմ հյուրերս և ոչ էլ առաջվում է գսեմ, թե ինչ պիտի խոսինք, նյութերը միան այսպես վերնակիրներ, թե այդ նյութերու շուրջ պիտի խոսինք, և այդ մեկն էլ ձանուցում է, որ գիմանան հյուրերս, թե ինչ նյութերու շուրջ պիտի խոսինք, շնորհակալություն հայտնելու բնավ պետք չունիք, որով իմ բարդականությունս է ձեզ հյուրն գալեմ, և ավելի լավ ծանոթացնեմ ձեզ սիրողներուն այսօրվա հետևողներուն և փոլոր ձեր երկը սիրողներուն, դարձյալ պարի եկացեք և ձեզի պարի գիշեր, որով հետև արդեն ուշ է ձեր ժամը։ Շնորհակալություն Հայկ Սարգսյան։ Շատ շատ շնորհակալություն, միշտ որ հանդիպում, Աստված բոլորիս հետ։ Ամեն, շնորհակալություն դարձյալ և ցտեսություն։ Հաջողություն։